Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ, այսօր շաբաթը, իսկ դա նշանակում է, որ 21 TV-ի եթերում է ռետրո երեկոն։ Մեր հաղորդումը հրաշալի հնարավորություն է ճամփորդելու ժամանակի և տարածության մեջ։ Մենք մեր հյուրերի հետ տեղափոխվում ենք 2006 թվական, հետո գնում 90-ականներ, հետո հետ են գալիս 2014 թվական, հետո նորից գնում 2000-ականներ եւ այդպես շարունակ։ Իսկ այս հեքիաթային երեկոն ձեզ համար վարում են Սիփան Քարամյանը եւ Ստելա Բաբայանը։ Սիփան եւ Ստելա, ինչը հին եբրայերենից թարգմանաբար նշանակում է Ավետ եւ Նազենի։ Իդեպ Ավետ, հիշում ես այսօրվա մեր թեման։ Գրողը տանի, ինչպես կարող էի մոռանալ մեր հաղորդման թեման։ Ինձ թվում է այս տականքը մոռացել է, որ մեր թողարկումը նվիրված է սերիալներին։ Հա, հիշեցի, դու ինձ ասել ես, այսօրվա մեր թեման սերիալներն է։ Այնպես որ Դոնյա Ստելա, խնդրեմ դու զբաղեցնես ռետրո հատվածը։ Եղավ, պարոն Բրինյոն։ Ստելա, այսօր շատ աղանդավոր մարդիկ են եկել մեզ հյուր։ Ես գիտեմ, Սիփան։ Շատ լավ է։ Եվ այսպես դիմավոր եք 2022 թվականի տարվա լավագույն երիտասարդ դերասան Գոր Համբարձումյան։ Բարձրաց Գոր ջան, ողջույն։ Այո, իհարկե։ Ես էլ ներկայացնեմ իմ ռետրո հատվածի հյուրին՝ տաղանդավոր դերասանուհի, գեղեցկուհի Սիրանուշ Լազյան։ Օ, Սիրանուշ նա եք։ Այո։ Չի ասում։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Լավ եք։ Դատարկած ձեռն եք եկել։ Իհարկե, մեծ բոմբանիեր կա չկա ձեր խանութում մոտակա։ Լավ, իսկ մի կիլո շոկոլադ։ Չէ։ Լավ։ Չէ, տեսնեմ ոնց եք ինձ դիմավորում, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Կարևորը ճեքերը մեծ։ Ինչ կա, ակի հարեմանի։ Իրականությունը մենք ձեզ 2009 թվականից սպասում ենք։ Ահա։ Ուղղակի այդ վաղ հաղորդումը չկա։ Հաղորդում, բայց կար այդ։ Բայց ի՞նչ կա։ Նայեք, այսօր մեր թեմա սերիալներն է, ինչքան էլ մրցանակաբաշխություններից խոսենք, բայց եկեք մի պա մրցանակաբաշխություններից, որ ինչ տեսակի ասես կան, չէ՞, որ տարվա լավագույն մանկական 3-ից 9 տարեկանների մրցանակաբաշխություն, ինչ-որ մի երկու հատ տակ դիրեն հովանավոր գտնում ու վсё, ձեր երեխան, ոնց մեր երեխան մասնակցելա ամենա մուտյու ամենա 4 պամպերս ամենա 4 պամպեր 2016-ի հաղթողն է 2017-ում գրավեց 4-րդ տեղը չէ գրավեց 4-րդ պամպերսը եկեք գնանք 90-ականներ Սիրանուշ ծուցես 90-ականներ շատ շատ լավն է եկեք գնանք 70-ականներ 90-ականներ Սիրանուշ օրինակ դու եւ դե մեր հաճ եկեք գնանք մեզոլիթյան դարաշրջան Սիրանուշ օրինակ ի՞նչ եք կարծում Սիրանուշ չէ լավ 90-ականները լավ տարիներ էին չնայած որ բավականին դժվար տարիներ էին եւ մի քիչ էլ սեփական անձնական խնդիր ունեինք այդ թվերին մենք մեր ընտանիքում։ Դե՞ք խոսանք անձնական խնդիր։ Չէ, չէ, էս այդ ֆորմատը չէ, հետո կխոսանք, բայց լավ բաներ կային էի 90-ականներին, մամաները հավաքվում էին բամբասելու, երեխեքին ուղարկում էին կողքեն ցուրտսենյակ։ Ես գովազ մտեմ, հիմա էլ են բամբասում։ Եվ ավելի մեծ թափով։ Այդ է լավ բան, այդ հային բնորոշ զորությունը։ Դե ինձ թվում է բոլորն են դա։ Հետո երկու ժամը որ լիս էին տալիս, օրինակ մենք մեկ էլ մեր կողքի հարևանի աղջիկը, Դիանան, այդ մեր դրան արամ։ Ուզում հասկանամ հորինում ես է տանում։ Չէ։ Ոայ, չեմ հորինում։ Չեմ հորինում, Դիանա չէր, Արմինն է ել։ Երեխեք, բայց թող ինձ վերջ ասեմ։ Այդ դրան ցակից նայում ենք Սանտա Բարբարան դարարա։ Այսքան ցակից երկուսով է։ Այսքան ցակից։ Ես էի նայում, հետո հենց գովազդը գալիս էր, այն նայում, հենց Սիսին ես սիրում եի, Սիսին, Սիսին։ Ես Իդա։ Կարծում Սիսի բոլորն է Սիսին։ Իդա, Իդան չէ, Իդան։ Ես չէ, ես մի քիչ։ Ես էլ Իդա։ Մի արկա գոր դու իշվես Սանտա Բարբարան, թե մենք Գավյոտայից նոր կպնենք։ Չէ, չէ, ես Սանտա Բարբարան։ Հա, վсё լավ, ես։ Դետի բաններ, չէ, կամարներ։ Կամարներ, հա։ Հա, մեկ է կուպալնիկով այդ աղջիկը։ Ես կուպալնիկով աղջիկ չեմ ֆիքսե, որտեղ փոքր է այդ ժամանակ։ Իրանք էլ չեն ֆիքսե, որտեղ շատ փոքր ցակից էին նայում։ Դե շատ փոքր։ Հա, բայց հետո մեր այդ հյուրասենյակում բոլոր այդ մենք 5-րդ հարկում էինք ապրում, 5 հարկանի շենքի վերջին հարկում ենք, առաջինից 5-րդ հարկի բնակիչները մեր տանն էին,
որովհետեւ մենք լևի լույս ունենք։ Ես կարծում եմ, որ պետական վերահսկողության ծառայությունը նույնպես նայում է այս առիթը։ Ես ստախուրախ եմ, որ ԲՎՑ-ն մեր հյուրը կարողանում է միջևերջ ասել։ Իսկ ԱԳԼՉԿ-ն ինչպես կբացենք գոր։ Ես բացողներից չեմ։ Ես որ ԱԳԼՉԿ-ն կարենայի բացի, իմ աստեղ չէ ելնի։ Մի վարկյան, Սանտա Բարբարա, եկեք կանոններ տանք, թե ինչ է կատարում։ Բլանկոյի Այրին։ Ահա։ Միչև Բլանկոյի Այրին, այնքան բան կար։ Սուրճ կնաճ բրմունքով։ Միչև սուրճ կնաճ։ Մենք մեր պակասում են արդեն այդտեղ։ Աղջիկներ, մենք մի հատ 1-1-ական իրավունք ունենք։ Հիմա գոր, ինչ կասես։ Ստրկուի Զաուրան։ Ահա։ Ո՞տի մի քիչ ավելի։ Ավելացնեմ։ Ուրեմն ես կարամ խաղամ, թե չեմ խաղում։ Մի հատ ավելացնեմ նոր։ Ասաց մեծ կինեմ, հարգեք տարիքս։ Բլանկոյի Այրին մեր հարևաններ։ Հա։ Դիաննա։ Երկու տարբերակով ա եղել։ Այո։ Քեզ չեմ հիշում։ Բայց երկու տարերը Ֆելիպեն ու Դուանը կային։ Երկու տարբերակում ա եղել մի հատ իմ ժամանակ, մի հատ ձեր ժամանակ։ Հա։ Ձեր ժամանակ ես ժամանակ տեսել եք։ Դուք տեսել եք նորացված տարբերակը, ես տեսել եմ հին տարբերակը, երկու անգամ։ Դու տեսել ես 45-ին, պատերազմի 45-ին ընդ որում, ոչ թե ազներ, այլ հենց 45-ին։ Հենց 45-ի։ Բայց մի բան հասկանանք, ես նման առաջինը հանրային հերոստայընկերությունով ա եղել։ Բայց մենք որով ենք։ Նա կամ երկրորդը Շանթով։ Մի վարկյան։ Մի վարկյան, սիրելիս։ Մենք նայել ենք հանրայինով, ես հանրայինով։ Ես էլ եմ նայել։ Դե հա, ուրեմն դուք եք հին, լո։ Ես հանրայինով նայել եմ։ Ռաբինյայի Զաուրանը լա եղել երկու հատ, բայց երկուսն էլ հանրայինով ա գնացել։ Չէ, ես մեկն եմ նայել, հանրայինով։ Ես էլ եմ մեկն այլ, ես ու գորը համայրա այտենց նույն տելևիզորն ա եղել, GVC-ով է։ Ձեր ժամանակ հերոսուհին միշտ սպիտակ շորերը։ Չէ, բայց տելևիզորն էլ ծեն ֆրիկո։ Ես իրականում Ֆրուտում էին մեկը քնից հելնում էր։ Էսենց էր։ Որտե՞ս տելևիզորը, սա ֆրիկո։ Լամպովից տելևիզոր։ Լամպովից տելևիզորը։ Հետո մենք ունեցանք։ Բայց մեծավորածին հետո, այդ մեկը մեծավորի։ Հետո մենք ունեցանք բան, կնոպոչնի տելևիզոր։ Այսինքն ինքը նույն լամպովի համակարգն է։ Բայց ես կնոպ կեքով էր, ու դես ոնց, սենց դուրս էր գալիս։ Ու սենց ֆրիկներ էին։ Նայ, սենց համ չոփիկներ կային պլատեկի պես։ Ուրեմն այս ֆրիկներով սենց ալիքը ման էր գալիս։ Ինքը չէր մշակած դա։ Դրա փոքրն էլ կար, չէ՞, փոքր տարբերակը, որ սենց ուտուրիկ էր սպիտակ։ Տվյալ ժամանակի համար դա հարուստի кайֆ է կոչվում։ Թե որտեվ լսի, յուրաքանչյուր ժամանակ տուն ունենալը, տանը տելևիզոր ունենալը դա հարուստի кайֆ է։ Մենք այսպես ինչքան ինչ հարուստ ենք։ Ժողովուրդ այդ ժամանակ հարուստ չենք, մենք ունենք հին բաներ ուղակի։ Դու չես նայել բեքգրաունդում։ Բոլորը ասում եմ, ասեմ կարետ, այսինքն ֆրիկով դզում էիր ու այսինքն բաներ, պլատա էր։ Դնում էիր այդ արանքը, որ չխախտվեր։ Ու ալիքները դու։ Նաև ավելացնեմ, որ տամ փոքրին միշտ ես տամ փոքրն էի, ասում էին գնա ձայնը բարձացրու կամ հակառակը իջացրու, ալիքը փոխի, բայց մենք այդ հաճույքով էինք անում իրականում։ Չէ, իմ մոտ հակառակն էր։ Ես օրինակ չէի սիրում, որ ինձ ասում էին գնա փոխի ալիքը կամ դե ասենք այդքան է կոմֆորտնի չի։ Ուզում ասեմ, մեր տունը մեծ էր։ Միչե երրորդ հարկի դիշնեի շատ էր։ Ինձ որ ձայն էին տալիս, ես պետք է բալկոնից գայի, գնայի, կնոպկեն սխմեի այն պարագայում, երբ որ ասենք պապան հենց տելևիզորի դեմն էր նստած, կարար սենց աներ, էլի, դժվար չէր։ Բայց տենց էին անում ու ինձ դուր չէր գալիս։ Դե համար ասում եկեք կողմնորոշվենք։ Տենանք, եթե 5-ն ենք նայում, 4-ը, դե նայ այն ժամանակ տենց տելևիզոր էր պուլտով չէ։ 5-ն ենք, եթե 5-ն ենք նայում, 6-ով։ 5-ն ենք նայում, բոլորս նայում։ Դու 6-ով, դու կոսերտով 6-ով, եթե մենք ես 6-ն եմ ասել։ Դու 6-ն ես։ Բայց դու աղտեցիր, դու 7-ից, չի՞ ասել։ 1-0, ահա, դա հետո։ Չէ, խնդիր չկա, հիմա անդրադառնանք 5-ին։ Ասում եմ, որոշենք, եթե 5-ն ենք նայում, թողում ենք 5-ը։ Ես չգիտեմ, ես 8.5 բայուշկին նայել քնել եմ։ Անոնց ինչքան լավ էր, որ այդ բանը մոխն ու դմբլդոխը բան որ նայում էինք, հիշում եք։ Ալեհոպը։ Այդ արդեն մեծ էի, չէ՞, Ալեհոպը։ Ահա։ Ես կլոնից հետո մեծ եմ եղել։ Ինչից հետո։ Կլոն սերիալից հետո։ Կլոն սերիալը ընդհանուր արմամբ հեղափոխություն։ Ո՞վ է նայել կլոնը, եկեք վրաս արագ երեք անկոլորս։ 1 2 3 Ահա, ես էլ եմ նայում։ Ինչ ֆորմա տենց մարդ չկա, որ այդ սերիալը չէ։ Լուկաս ուջի։ Լուկաս էի ուզում ասել։ Լուկաս։ Հայավարյան։ Բայց կար երկու թարգմանություն, հիշում եք, մենք հայկական հեռուստաընկերությամբ ենք նայում եւ ռուսականը կար, ռուսականը չեմ ասում։ Ռուսերեն լեզվով, բայց մենք բոլորս նայում էինք հայկականը։ Դե մենք խորոք։ Հա, հայկական չէ, լուսնա լավն է։ Այնուհետև հեռուստաէկրանները մխրճվում հայկական արտադրանք, դժբախտ երջանկություն, վերվարածներ են տանի։ Մի վարկյան, հլա էտի վերվարածներով սկսեց։ Վերվարածները, վերվարածները, վերվարածները։ Բայց արդեն
Spin-off-a, vorba gaite, gîdes vor sfervaratsneri spin-off tarberakner. Ես գիտեմ, ես եղել եմ այդ ժամանակ. Դու նկար։ Նա նկարվել է մեր երեխի։ Այդ երկն չփոլը դու ես ընդեմ։ Չէ, որոգայթ, այո, որոգայթ, վերարած մտավ Հարություն Մովսիսյանի կերպարը, որից հետո նոր որոշվեց, որ ինքը պետք է դառնա որոգայթ, զուգահեռ գնա, արդեն որոգայթի հետ կարող է։ Մի վարկյան, դու ինչ էի, դու քո ֆունկցիան ինչ էր։ Ես վերարածներում ինչ ասես նկարվել եմ։ Այսինքն քիչ էին դերասանը, հիմնականում դերասաններն էին նկարվում, դրամար էին դերասանը, քիչ էր փողը։ Հա, իմիջալոց այն ժամանակ վերարածների վարկանիշը ռուսալեզու հանդիսատեսի համար ռեյտինգը շատ բարձր էր։ Կային համակրելի մեքսիկի, իսպանացի կամ բրազիլացի դա կամ տեղական մեր հայ դերասաններից, որ համակրում էիք փոքր ժամանակ, երբ որ նայում էիք համբյուրի տեսարանները ձիով որ գնում է։ Հա, իրականում ապրում էինք մենք, կարելի ասել, սերիալներով, տեսարաններով, նույնը էդ էր։ Անունն էր Դիեգո էր։ Որ ռանչո ուներ։ Հա, ռանչո ուներ, ձյուներ։ Գիտե բոլորն էլ այդ կերպարները իրանք շատ առանձնանում են։ Գովազ մտնեմ ասեմ, որ ինքը հայ արմատներով։ Ռանչոյի սեփականատիրը տերը։ Բոլորը դա ռանչոն են։ Լավ, գոր դու կհիշես։ Ես ասեմ, ես այդտենց բաներ չեմ ունեցա, որ ասեմ սենց, չգիտեմ, տեսել եմ, ասել եմ, օ, բան սիրահարվել եմ կամ եսին, բայց իմ համար որպես դերասանուհի, որպես կին, կանացիության ինչ-որ սենց մարմնավորում բան, իմ համար ես Պուճու ժամանակվանից սիրել եմ Մոնիկա Բելուչի։ Սերիալներից օրինակ չէ։ Ժողովուրդ, բայց իրականում այդ հերոսները շատ հարազատ էին մեզ դառնում, չէ՞, որ իհարկե։ Դպրոցում էինք քննարկում։ Այ գորին ես կխնդրեմ, ինձ չգիտեմ ինչի թվում է, որ դու ինձ շատ ուշ, չէ, շատ լավ կներկայացնես այդ մարդկանց, ովքեր խոսում են հերոսացույցի հետ հերոստասերիալի ժամին։ Դե այդ մարդիկ նորմալ է որ խոսում են։ Օրինակ ես ասեմ, իմ մամաս էլ է խոսում։ Հա, ես մեկ-մեկ խոհանոցում եմ մտնում, մեկ է մաման ասում, «Ահա, ահա, այ մամ ջան, ի՞նչ է, ահա»։ Այդ չգիտի բանը, ընդեղ ապահա, «Վայ, հեսա կետա ու կտենա»։ Ասում եմ, «Մամ, ձե տա քո տան մեջ ապրում է մի մարդ, ով արդեն 10 տարուց ավել է այդ ամեն ինչի մեջ է»։ Պլյուս սոված է հիմա, անհանգստացի իմ սոված լինելով։ Դու պետք է քո համար դա նորմալ, իմ պապայիս ճնշումը մի անգամ բարձրացել է, որ ինձ սերիալի մեջ ինչ որ չգիտեմ խփել են, ինչ են արել։ Պապայիս ճնշումը բարձրացել է, կատաղ է, այ պապա ջան։ Հա, այդպես։ Մի քիչ շատ է, բայց որ գայտուն ճղայնանեն մի օգտ ինքը խփել։ Չէ, դες բան չեր կարալներ, բայց ինքը ճղայնացել է այն աստիճանի, որ բացվել է այդ ամեն ինչը։ Այսինքն ինքը ցած մասշտաբային է ճղայնացել։ Հետո ես որ եկա տուն, ասացի պապ ջան, կարող է վաղը մյուս օր այդ տղեն մեր տուն գա, մարդես մոտիկ էլ տղայա, կարող կամ մեր տուն, դու տենց ոնց որ տանը արտահայտվել ես, տենց ագրեսիվ չլնես։ Այդ ասողները հիմնականում շատ ծիծաղելի իրավիճակում են լինում։ Ինձ սպանում է այդ կոմենտները։ Ես վերջերս եմ սկսել կարդալ։ Ես ուզում եմ հասկանամ այն մարդով, որ կոմենտ է գրում, ինքը ի՞նչ է օրինակ մտածում, որ գրում է, օրինակ դե ինչ որ մի հատ X դերասանի, գրում է Թախեմբոյը, այս ինչ կերպարի անունը, դե ես գիտեմ ինչ ես ասում։ Ես գիտես ինչ խորացապար, ասում ես իրանք ինչ որ լուրջ օֆիս է, պատկերացնում ես։ Ժողովուրդ, բայց ես ձեզ ասեմ մի ռեալ պատմություն, ես էլ փոքր ես գրել եմ, ես կոմենտ գրող եմ։ Ինքը դեր ունի սերիալում ու մեր տան տատիկը, այսպես ամուսնու տատիկը, երբ որ մի քիչ դերաս դեպի վատ կերպար գնաց, մի տեսակ թարս էր արդեն ինձ նայում, լուրջ եմ ասում, ու ասում լավ մտածի։ Դու ի՞նչ ես ասում։ Այդ լավ բանի չի բերի։ Լավ բանի չի բերի։ Ես չեմ թողնի դու այլևս։ Այս ամեն ինչ չկա։ Այո, ոչ, սկսած կարծնախադասումներա իրա դու այլևս։ Այս ժամանակ կարծում եմ, երբ որ մենք էինք նայում սերիալներ, այդ նույն Ալոնդրան, իմ երկրորդ մայրը, ես օրինակ նոր հիշում եմ 7-8 տարեկան եմ երևի այդ ժամանակ։ Կհիշեք մոտ քանի սերիալ մեծն է հերոստասերիալում ես նկարավել։ Ես։ Եվ բայց ասեմ, որ դրամով ասես։ Չէ, բայց ասեմ, սերիալի հերոստատիտողներ, այս մարդիկ մեր այսօրվա շատ աղանդավոր հյուրերը այդքան էլ սերիալիստ չեն, սերիական սերիական մարդիկ այդքան էլ սերիալիստ չեն։ Ահա, բայց որտեղ մենք դաշտում ենք, ասենք որ մենք դաշտում ունենք սերիական մարդասպաներ, որ այդ 5-ը, 6-ը, 7-ը, որը փողում է ինքնա, Միվարկյան, ահա, անդադ ինքն է։ Չէ, ես շատ չեմ նկատի։
Բոլորս հասկացան։ Բոլորս հասկացան։ Բոլորս գիտենք այդ մարդուն։ Հիմա կմտնի ներս։ Չէ, լավ, եկեք չկամբասենք, մեր կոլեգաներն են, որ չէ, ես էլ գորնել ոնց որ շատ չենք նկարվում, մենք ավելի թատրոնին եմ իրալները։ Տենց կոմենտալնելու տակը, չեն նկարվում, որտեվ չեն կանչում։ Հանգ եք ասում։ Բայց ինչ լավն է այս խոլը, ոնց որ բանի Volkswagen ID4-ի սալոնը լինի։ Են էլեկտրոմեքենաների սալոնը։ Բայց վերջում քշես։ Մենք հիմա սլանում ենք ժամանակի մեջ, բայց մենք կարող ենք հիմա խաղ խաղալ։ Ինչ խաղ ենք խաղալու։ Հիմա կլորվեմ, կտորնամ մի բու։ Բացարձակ պետք չէ լարվել։ Ես հիմա կարդալու եմ հայկական սերիալների վերնագրեր, որոնցից երկուսը իրական են, այսինքն մեր հեռուստաեթերներում եղել են, երկուսը մտածածին են։ Դու պետք է ասես, թե այս սերիալներից ընդ որում հայկական սերիալներից որոնք են իրական։ Հասկացես։ Լիա Մարիկ ջան։ Տարբերակա բեկորներ, սրտի կտորներ, փողեցի շներ եւ մասիվի շներ։ Բեկորներ կա։ Մեկ պատասխան։ Արագ մի հատ ասա։ Փողեցի շներ, սրտի կտորներ, մասիվի շներ ժամանակը գնում է, ընդամենը ունենք մի քանի վայրկյան։ Բեկորները կա, երկրորդն էլ կա, հավ շներն էլ կա, հաջող շները, չգիտեմ։ Ընդունենք պատասխանը։ Ընդունենք, բայց ես կուզենամ, որ գորը չի մշտի տեսնենք։ Մենակ բեկորները չի, չկա։ Գորեստից հուշում ա նկարներով։ Դե ոչինչ, գոր իմ կոլեգան ինչ ես ուզում, ի՞նչ նախանձ։ Մեր Սամոյիկիննա։ Բա։ Գնացինք երկրորդ տարբերակը, ավազե դղյակ, ապակե երազանք, երկաթե սեր եւ հոգու հայելիներ։ Օգնության հնարավորություն ունենք։ Արա, չի երկուսը երևի կա։ Ավազե դղյակ։ Ավազե դղյակ, չգիտեմ, ախոր։ Շաշա։ Նորից։ Ես կարճ սերիալներում նկարում եմ։ Ավազե դղյակ, երկաթե սեր, հոգու հայելիներ եւ ապակե երազանք։ Որ ապակե երազանք։ Ասեմ, որ եթե ճիշտ պատասխանես, կստանաս վարսահարդարիչ։ Ա, ընտանեական դոտույով շահելենք։ Չգիտեմ։ Մոտ էս բերտի, դես մոտ։ Ապակե, ապակե, մի ապակե երազանք, չի ապակե երազանք, թե ապակե մեքենա։ Ապակե երազանք, ավազե դղյակ։ Ավազը դղյակը կարող է լինել։ Պատասխան ընդունված է եւ ճիշտ է։ Գնացինք հաջորդ հայկական սերիալները, երկուսը իրական, երկուսը լավ, լավ։ Ոչ իրական։ Սիրո անձնագիր, Թշնամու անկողնում, Green Card, Ուրիշի սրտում։ Այդ Թշնամու անկողնում տենց ինչ որ մի բան հիշում եմ, բայց չգիտեմ։ Փաստորեն։ Եվ վերջինը, Ուրիշի սրտում, Green Card, Սիրո անձնագիր։ Կարող եմ եկել Սիրո անձնագիր։ Green Card-ը եկալ։ Green Card-ը ես մեկալի շահեմ։ Այդ Թշնամու անկողնում կա։ Ընդունեցինք։ Ճիշտ էր, մնաց։ Քարտ դժվար, մի հատ էլ ասա։ Սիրո անձնագիր, ուրիշի սրտում։ Երևի մեկ էլ ուրիշի սրտում։ Դուք սխալվեցիք։ Վարսահարդարիչը գնաց մեր։ Բայց որն է, դե ասեք, մի հատ իմանամ։ Վարսահարդարիչը։ Գրին քարտը հուշում է։ Չեմ նայել գու։ Գրին քարտը չես նայել։ Ո՞վ է նկարում, սկին իմանա։ Այստեղ գլուխ կոտրուկ է Սիփան, այսպես մտածել։ Սերիալ Ապրիլ ինձ հետ, Արի ինձ հետ, Մնա ինձ հետ, Շտապիր ինձ հետ։ Ապրիլ ինձ հետ, երևի։ Սա մեկ, եւս մեկ հատ կա։ Եվ Շտապիրը չէ։ Էլ Արի ինձ հետ, Մնա ինձ հետ։ Մնա ինձ հետ, երևի։ Ճիշտ է։ Վարսահարդարիչը դաշտում ինչ է կատարվում։ Այստեղ այս վերջին հարցը կարող եմ պատասխանել երկուսը, հա՞, այս վերջինը բոնուս։ Ահա։ Դժբախտ երջանկություն։ Դե կա։ Գնված երջանկություն։ Երջանկության արդյունքներ, երջանկության մեխանիկա։ Երջանկության արդյունքներում ես նկարվել եմ, բայց ինքը սերիալ չէր, ինքը կյանքի պատմությունների երջանկության արդյունքներում եմ նկարվել։ Առաջինը դե Արմենիա հեռուստաընկերության առաջին սերիալն է, լեգենդար դժբախտ երջանկություն։ Եվ գնված երջանկություն եւ երջանկության մեխանիկա։ Երջանկության մեխանիկա։ Հետո իրականում այստեղ բոլոր տարբերակները կախարդանք այնտեղ էր, որ բոլորի մեջ երջանկություն բար կար։ Եվս մեկ հետաքրքիր էքսպերիմենտ մը։ Մը։ Սիրանուշը նաև կրկնօրինակումներ է անում հեռուստասերիալների։ Ինչո՞ւ կրկնօրինակումներ, քաղաքական գործիչներ։ Չէ, նա այդ նմանակումներ անում սերիալների։ Չէ, որ սերիալներն էս կրկնօրինակել տոպերից։ Այս պահին օրինակ Կոշկավոր կատու մուլտն եմ անում, որը թոփ մուլտերի արանքում է, ահա շարքում է, այո։ Մաղթում ենք հաջողություն եւ հաջորդ եւ այս էքսպերիմենտ խաղը, Սիրանուշ, էքսպերիմենտ խաղի համար մեզ պետք են սցենարներ հայտնվել մեր ձեռքում, մենք հիմա կրկնօրինակելու ենք կամ այսպես ասած ռադիո սերիալ ենք անելու
ես լսեմ, որ ժամանակին ռադիո սերիալներ եղել է, երբ որ չգիտեմ, բյուջենա քիչ եղել կամ ներկայացնում են կարողացել։ Ռադիո ներկայացումներ, ռադիո սերիալներ եղել է։ Բայց շատ լավ է եղել, որ դեզ բաներ եղա։ Սցենարներ հայտնվեք։ Այո, թող հայտնվեն կախարդական սցենարները։ 21 ռադիո կայանը Տելեմունդոյի հետ համատեղ ներկայացնում է Այրված կրքեր հերոստասերիալը։ Աննա Գարսիան, Անտոնիո Ֆագունդեսը, դոկտոր Ալբիերին եւ Աիդա Բաբաջանյանը Այրված կրքեր հերոստանովելում։ Առավոտնյա 8:00 Բլանկոների առանձնատուն։ Էնրիկե Զարտնիր։ Էնրիկե։ Ինչ է պատահել այս ժամին։ Էնրիկե, մենք կարևոր խոսելու բան ունենք։ Հասա լսում եմ Սեսիլ։ Էնրիկե, ես ինձ արդեն 1 տարի է ինչ եմ զգում։ Սիրելի, սախր գիտես, ես տքնաճան աշխատում եմ, առաբոտյան գնում եմ ագարակ ձիերին եմ կերակրում, հետո գալիս մայրաքաղաք լվացքատանը սրբիչներ եմ դասավորում, գիշերներն էլ կարի արեստանոցի պահակակետում եմ, եւ այս ամենը հանուն քեզ եւ մեր փոքրիկների։ Էնրիկե, դու սարել ես իմ հանդեպ։ Անկես լինեմ Սեսիլ, պարա դիվարքան։ Ես ինձ լսում եմ։ Պահակակետում, ուրիշ բառեի կարդ, պահակակետում շատ ծուրտ։ Բլանկոների դուրը թակում են։ Այդ ով է։ Բաց է դուրը։ Ով է Սեսիլ, ով է Սեսիլ։ Բաց է ջրմուղից է։ Կարծես թե ջրմուղի աշխատողն է, եկել է ջրաչափի թվերը գրանցի, երեկ մոռացել էի վայբերով ուղարկեմ։ Հիմա բաց եմ։ Գուստավո։ Սեսիլ։ Ինչու ես եկել։ Կարոտեցիք ես փոքրիկ, արի ինձ մոտ։ Ֆերու գնա, Էնրիկեն տանն է, համ էլ երկու ժամ առաջ գնացիր այստեղից։ Մեր սերը ժամեր չի ճանաչում, թռչնակս, արի ինձ մոտ։ Թող ինձ ասում եմ։ Արի։ Պաստորեն Գուստավոյի հետ ես քնում, հա, ինձ փոխել ես այս կեղտոտի հետ։ Էնրիկե, ես ամեն ինչ կբացատրեմ։ Բացատրելու կարիք չկա, ինչպես գլխի չէի ընկել, որ քնում ես Գուստավոյի հետ։ Կեղտոտ Գուստավոյի։ Սեսիլ, իրականում ես կարի արեստանոցի պահակակետում չեմ աշխատում, այլ հրաձգարանի ընդունարանում ու հիմա երկուսիդ էլ կվերացնեմ։ Շխշխ։ Խնդրում եմ, Էնրիկե։ Պահիրա տրճանակը, Էնրիկե։ Վերջ։ Վերջ 144-րդ սերիային։ Դերերը կնույնակեցին Արա Դեղտրիկյանը, Սամվել Թոփալյանը եւ Տաթև Ղազարյանը։ Առաջին կինոմիավորում։ Ֆանտաստիկ ռադիոսերիալից հետո վերադառնանք իրականություն ժողովրդության։ Ինչ նորմալ չի հարցնում, որ դու ասես։ Չէ, նորմալ ռադիոսերիալից։ Նորմալ ռադիոսերիալից վերադառնանք իրականություն, Սիրանուշ ջան։ Ինչ կա քեզ, ինչ պրոյեկտներում ենք տեսնելու։ Օյ։ Իրականում այս տարին ինձ համար շատ աշխատանքային է եղել եւ ներկայացումների առումով եւ սերիալային եւ ֆիլմի եւ կրկնօրինակման։ Հիմա չգիտեմ նորություններ սերիալային կյանքում կլինեն թե ոչ, դեռ ընթացքի մեջ է Ագապի հեռուստասերիալը, որտեղ ես խաղում եմ։ Ըստ երևույթին էլի դաթար կվերցնեմ եւ կվերադառնամ թատրոն, որովհետեւ շատ մեծ ծրագիր ունենք, ներկայացում կա, որը պետք է այս տարի վերջապես կյանքի կոչենք։ Ամենայն դեպս ամուսինս խոստացել է, ինքը դες 10 տարի է չի բեմադրվում խոսք է տվել, որը շատ կարևոր նշանակություն ունի ինձ համար։ Պետք է աշխատենք դրա վրա։ Թատրոնում թատրոնում գիտեք, թատրոնն իմ կենցաղն է դարձել, միշտ կա ինձ տվում առաջիկա ներկայացումները։ Առաջիկա ներկայացումները ամսի 11-ին ունենք Կատուն շեկացած տանիքին ներկայացումը, սիրով հրավիրում եմ ձեզ։ Ժամը 19:00 պատանի հանդիսատեսի թատրոնում էլի բարդ կերպար էր, որի վրա շատ աշխատեցինք եւ ինքը գնոջ համար նշանակալից դերակատարում էր, որը որ ես կարծում եմ պատվով կատարեցի։ Տարին կսկսվի, տարվա առաջարկներին կսպասենք, կհասկանանք, որը կարելի է ընդունել, որը կարելի է մերժել եւ ամեն ինչ կսկսվի մաքուր։ Ամեն ինչ կլինի ֆանտաստիկ։ Ինչ որ մեկը մերժես, ուղարկես ինձ։ Գորջ ջան, ասա, ինչ նորություններ են սպասվում, ինչ զբաղվածություններ ունես առաջիկայում։ Նորություններ սպասվում են, բայց չեմ ուզում բացեմ փակագծերը, դա արդեն մյուս տարվա հունվար-փետրվար ամիսներից սկսած է լինելու։ Նոր ներկայացումա սպասվում, որը որ
մեծ հույս ունեմ, որ ինքը լինելու է վերջում։ Իսկ այս պահին ընդանում է ներկայացումը, որտեղ զբաղված է։ Հա, այս պահին կա դեկտեմբերի 10-ին Կոնստանտին Ստանիսլավս Կոնվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում կլինի Մոլիերի Սկապերի Արարքները ներկայացում։ Այո, որի հենց Արգանտի դերի համար էլ տղան ստացել է լավագույն երիտասարդ։ Հրաշալի դերակատարում ունի, հրաշալի։ Իսկ հարց YouTube-ի կոմենտներից, լինելու է 26 հեռուստա հումորային սերիալի երկրորդ եթերաշրջանը։ Կարծում եմ այո։ Հա։ Կարծում եմ։ Սպասենք։ Մաղթում ենք ձեզ բազում հաջողություններ եւ ստեղծագործական եւ ցանկացած որտեղ ուզում եք հաջողություն լինի, այդտեղ գտնեք։ Ծափարենք մեր այսօրվա տաղանդավոր հյուրերին՝ Գոր Համբարձումյան, Սիրանուշ Լազյան։ Դժվար ասեցի, մի քիչ ավելի բան Սիրանուշ։ Սիրանուշ Լազյան։ Ծափարենք, շատ շնորհակալություն, որ եկել էիք։ Տարբեր ժամանակներում հայտնային տնտեսուհիները խորը անհանգստացել են Կավիոտայի եւ Սեբաստյանի, Էլենի եւ Գորի, Չակորի եւ Իչայի համար։ Սիրելի կանայք, մի անհանգստացեք, նրանք այս պահին իրենց ռանչոյում ողջ-առողջ վայելում են կյանքը։ 21 TV-ի եթերում ռետրո երեկոն էր, կհանդիպենք ամեն շաբաթ 19:10-ին։